Փորձաքնությունների ազգային բյուրոյի հարգելի տնօրեն, գործընկերներ, հյուրեր։ Ուրախ եմ ներկա գտնվել Փորձաքնությունների ազգային բյուրոյի հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ հանդիսավոր միջոցառմանը և գիտաժողովի բացման հանրահաղորդությանը։ 20 տարիների ընթացքում Փորձաքնությունների ազգային բյուրոն բավականին լուրջ ճանապարհ է անցել մեր երկրում դատական փորձաքնությունների ոլորտի հնարավորությունները զարգացնելու, իր գործունեությունը միջազգային չափանիշներին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Այսօր բյուրոն հաստատապես կարող է պարտանալ մեր երկրում դատական փորձաքնությունների բնագավառում իր կայացվածությամբ, ժամանակակից գիտատեխնիկական ձեռքբերումներով և առաջադեմ արդյունքներով։ Բնական է, որ այդ ամենը չի աշխատի, եթե չլինեն իրենց գործին նվիրված պրոֆեսիոնալ փորձագետներ։ Առիթն օգտագործելով ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բյուրոյի բոլոր փորձագետներին մասնագիտական նվիրումի, իրենց առջև դրված անգամ ամենադժվարին խնդիրները պատվով հաղթահարելու համար։ Այսօր փորձագետներն իրապես կատարում են անգնահատելի, գերծանրաբեռնված աշխատանք, նպաստելով հանցագործությունների բացահայտմանն ու օբյեկտիվ քննության իրականացմանը։ Նրանք հաճախ օր ու գիշեր հավասարապես աշխատում են քննիչների հետ, իրենց անուրանալի ներդրումը ունենալով արդարադատության իրականացման նոժանդակելու հարցում։ Իրականում բարդ գործերի քննության ընթացքը երբեմն անհնար է պատկերացնել առանց փորձագիտական հմտությունների կիրառման։ Որոշ դեպքերում փորձագետի եզրակացությունը կարող է վճռորոշ լինել գործի ճիշտ հանգուցալուծման համար, ուստի այս տեսակետից անհնար է գերագնահատել փորձագետի աշխատանքը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ Փորձաքնությունների ազգային բյուրոյի բոլոր մասնագետներին և ձեզ անձամբ պարոն Հովսեփյան իմ անունից և Հակակոռուպցիոն կոմիտեի բոլոր աշխատակիցների անունից մաղթում եմ ձեզ նորանոր հաջողություններ, ձեռքբերումներ և ամենայն բարիք, շնորհակալություն։